Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ահա պարոն Խաչատրյան առնդարձավ իր ելույթում ինձ, հետո էլ պարոն Գեղամ Մանուկյան առնդարձավ իմ ելույթում, իր ելույթում ինձ շեղվելով հրակարգից։ Հիմա ես մեղավոր չեմ, որ 64 տարեկան եմ եւ ահագին կյանք եմ ապրել, սկսած 90 թվականից ակտիվ քաղաքական կյանք եւ եկել ենք հասնենք այս օրերին։ Նախ այդ բաժանումները, Հովհաննես Քաջազունի, Հնչակ, դաշնակցական, կոմունիստ, ռանկավար, իմ համար անընդունելի է, բացարձակապես անընդունելի է։ Նրանք, ովքեր որ եղել են 100 տարի առաջ, 60 տարի առաջ, իրանք մեր բոլորինն են, իրենց լավ, վատ գծերով, իրենց լավ արածով, իրենց վատ արածով։ Այնպես չի, որ յուրաքանչյուրս պետք է իրավունք վերապահենք, մեզ համար ենք նժդեհի ժառանգորդը, եթե այդ գաղափարը մեր համար ընդունելի է, Անդրանիկի ժառանգորդը, եթե այդ գաղափարը մեր համար ընդունելի է, ես անգամ նժդեհի, ես անգամ Անդրանիկի, ես անգամ Քաջազնու ժառանգորդը, սիրուն չի, բոլորը մեր են եղել, եւ բոլորն են պայքարել մեր պետականություն ստեղծելու համար, մեր հայրենիքի համար են պայքարել, սխալներ բոլորն էլ արել են, մենք էլ ենք այսօր սխալվում, այսքան փորձառությունից հետո։ Եվ այն ժամանականից սկսված, ես ինչ եմ ասում, առիթները օգտագործելով, որ երիտասարդները ցավ են ապրում, որովհետև պատմությունը նայում են 30 տարվա կտրվածքով Արցախի կորուստ, հայրենիքի կորուստ, բնականաբար ցավ են ապրում, բայց ես չեմ նայում պատմությանը 30 տարվա կտրվածքով, նայում եմ 130 տարվա կտրվածքով, եւ գտնում եմ, որ այսօրվա իրականությունը այն ժամանակ սկսած պայքարի իրականությունն էր մեր պատմական մեծ հայրենիքի մի հատվածում պետականություն ստեղծելու, եւ ստեղծել ենք, եւ պետք է փայփայենք, սիրենք, պաշտպանենք, հզորացնենք։ Հիմա պարոն Մանուկյան, երբ որ դուք հանդիմանում եք ինձ, որ ես մասնակից եմ եղել հռչակագրի ընդունմանը եւ այսօր ասեմ մի քիչ այդ դիրքերի վրա եմ, դե հա, բայց փորձառություն եք ձեռբերում, այս ժամանակ երիտասարդ տղա ենք, այս ժամանակ բոլորս սովետական միությունում, երբ որ եղերնի հուշարձանը, եղերնի զոհերի հետ կապված հուշահամարները ստեղծվեց, բոլորս ստոգրված եք այդ ամենիշու, հասկանալի է, պրոպագանդա, քաղաքականություն, որ խորանում ես, երբեմն խճճում ես, չգիտես որը որտեղից հետո է, բայց եթե մի կողմ թողնենք էմոցիոնալ հանգամանքը, մի կողմ թողնենք, զգացմունքներով պետություն չեն սարքում, նաև կոնկրետ, ընդունվել է հռչակագիրը, շատ լավ հռչակագիր, ես տեր եմ այդ հռչակագրին, բայց այդ հռչակագրից հետո, պարոն Մանուկյան, երկու հատ կարևորագույն փաստ տեղի ունեցել, 29,743 կիլոմետրի վրա տեղի ունեցել անկախության հանրաքվե, Արցախում էլ է տեղի ունեցել անկախության հանրաքվե, հենց այդ հռչակագրի հենքի վրա, հիմա թե ինչ քաղաքական նպատակներով, դա այլ հարց է։ Այնպես որ ես չեմ կարծում, որ ձեր հանդիմանությունը տեղի է, որովհետև դուք մենք երկար ենք իրար ճանաչում, մենք շատ լավ գիտենք փոխադարձաբար, թե ես ինչու հեռացվեցի դաշնակցությունից, եւ որ հիմա պարոն Խաչատրյանը անհանգստությունն է ապրում, որ վաղը մի օրը կառավարությունը ձախողի, ամեն ինչ կգցեն իր վրա, որպես նախին դաշնակցականի, այդ տեղի չի ունենա, որտեղ կառավարությունը չի ձախողի, որտեղ կառավարությունը ձևավորված է այս խորհրդարանի կողմից, որտեղ ամբիցիոզ երիտասարդ քաղաքական գործիչներ են, մենք իրենց մեջ երիտասարդ ենք զգում, եւ մեր փորձառությամբ իրենց ավյունով այնպես ենք անելու, որ պարոն Աղազարյան Հովիկին հանգած ոչ մեկը չդատապարտի պարոն Մանուկյան, պարոն Խաչատրյան, շնորհակալություն։